Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր Նաիրի պարային ստուդիոն 10 տարեկան է։ Ինչ եք տեսել, ինչպեսին է ձեր գնահատականը եւ ձեր մաղթանքները։ Ճիշտ ասած, ամեն տարի, ամեն անգամ այցելելով զարմանում եմ եւ շատ հպարտ եմ, որ այսպիսի ուրեմն միջոցառումներ կան եւ միջոցառում կա, որ կազմակերպում այս ստուդիան ղեկավարությամբ Լուիզա եւ Ժաննա Խաչատրյաններին եւ Լիլի իր աղջկա միջնորդությամբ զարմանում եմ, որովհետեւ նրանք ամեն տարի կարողանում են նորովի դրսևորել։ Անգամ հին կրկնված համարները նորովի կարողանում են այս մեծ երկնքի տակ էսոտարության մեջ մի փոքրիկ տանիքի տակ հավաքել այսքան հայ բալիկներ եւ իրենց ուրեմն ցույց տալ այդ բալիկներին ուսուցանել ամբողջ հայ պարարվեստի ամբողջ գաղտնիքները եւ նրանց մոտ դա ամեն անգամ ստացվում է։ Ուղղակի հիանում եմ, հպարտանում եմ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ մարդկանց, որ կարողանում են իրենց ամբողջությամբ նվիրել այս հայարվեստ, այս հայկական մեծ գործին, այս հայրենասիրական մեծ գործին։ Շատ շնորհակալ եմ, խոնարհվում եմ նրանց համար։ Ուզում եմ, որ իրենք միշտ լինեն կայուն, ուժեղ, որ միշտ ներգրավեն այսպիսի հայ ընտանիքներ, հայ բալիկներ, այստեղ ոչ միայն պար են սովորում են լինել հայ, սովորում են շփվել իրար հետ, հայավարի, լսել հայկական երաժշտություն, մի խոսքով ձևավորվել եւ գոյատևել որպես հայ։ Շատ շնորհակալ եմ նորից կրկին ու կրկին։ Լուիզա ջան, ես ուղղակի հպարտանում եմ ձեզանով։ Լիլի, շատ ուրախ եմ, որ դուք մեր սաների դպիրներն եք, այսպես ասած, խիստ հայկական լեզվով ասած։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, իմ անունը Սկեվա Կղզանյանն է, ես 12 տարեկան եմ ու ես պարում եմ Նաիրի դանս ստուդիո 6 տարի ու ես ուզում եմ, որ սաղդ կանք ու պարեք մեր հետ ու սիրում եմ մեսի բայ։ Իմ անունն է Մարգարիտ Մեղրոյան, ես Մերդինյան հայ ավետարանական դաշնամի ուսուցչուհիներից եմ։ Ես իմ սրտի խոսքն եմ ուզում ասել, եւ կան անուններ, որոնց արտաբերելիս իսկ մենք մեր հոգիները ջերմանում են շատ, մեր հայրենակարոտ հոգիները։ Եվ մենք հպարտանում ենք այդ անուններով, այդ մեր արվեստի մշտախոնջ մշակներով, որոնք այս հեռավոր մեր հայրենիքից շատ հեռու իրենց հերոսական գործ են կատարում մեր հայ մանուկներին հայ պահելով։ Լիլին այդպիսի մշակներից մեկն է արվեստի, ես նրա ջերմ երկրպագուն եմ եւ ամեն անգամ առիթը չեմ կորցնում մասնակցելու իր համերգներին, նա մեզ իր տաղանդով տանում է դեպի հայ պարարվեստի հուզիչ հեռուները, այսպես ասեմ։ Ես կարծում եմ, որ մենք այսօր մի մասով վայելեցինք եւ պիտի շարունակենք վայելել մեծ հաճույք ստանալով։ Ես ուզում եմ իմ բարեմաղթանք ասել Լիլիին, քեզ շատ մեծ կանաչ ճանապարհ եմ ցանկանում Լիլի ջան, իմ շատ սիրելի քնքուշ հայուհի։ Իրանց շատ շնորհավորում եմ, հատկապես Միս Լիլիին, ինքը շատ բարեհամբույր է։ Ուզում եմ, որ 10, 20, 30 տարեկան դառնա եւ մեր երեխան էլ ինչքան մեծանա սիրով հաճախի։ Սկզբից մորքուրից երեխաներն էին հաճախում, մենք 5-6 տարի եկել ենք համերգներին, ամեն ինչ շատ հոյակապ էր։ Հիմա անհամբեր սպասեցինք, մեր երեխան դառավ 3 տարեկան, ընդունեցինք եւ նրա առաջին համերգն էր այսօր։ Ու շատ լավ անցնում։ Տպավորությունները համերգից։ Հուզված ենք, շատ ուրախ ենք, ուզում ենք, որ շատ ծնողներ իրանց երեխաներին բերեն, որ հայեցի մեծանան։ Շատ շնորհակալություն Միս Լիլի։ Շատ ուրախ ենք, որ նման պարային համույթներ կան, շատ շնորհակալ ենք Միս Լիլիից, շնորհավորում ենք ձեզ 10-ամյակի առիթով, շատ կուզենայինք, որ երկարաձգվեր, հասներ 50-60-ամյակի մեր հայ երեխաները հաճախեին այս համույթները, որովհետև դառնում են ավելի հայեցի եւ ավելի բարեհամբույր։ Ինչպես է անցնում այսօրվա համերգը։ Արտակարգ, ցնցված ենք ուղղակի։ Տարիներ շարունակ մենք համերգին հաճախել ենք քրոջս աղջիկների համար։ Այսօր եկել եմ համ նրանց համար, համ իմ թորնուհու համար։ Հիացած եմ ուղղակի։ Խոսքեր չեմ գտնում, հուզված եմ։ Շնորհակալություն։ Ես շատ ուրախ եմ, արդեն իմ երկու աղջիկներն են, մասնակցում են 7 տարի։ Ես հպարտ եմ Նաիրի դանս ստուդիոյով եւ շնորհակալ եմ Լիլիին, որ այսպես լավ գեղեցիկ խումբ է հավաքել։ Ես հպարտ եմ իմ ազգով, ես շատ ուրախ եմ, որ երեխաներս գալիս են հայ պարի։
Եվ իմ տպավորությունը շատ մեծ է, որովհետև ես սիրում եմ հայ ազգս եւ սիրում եմ, որ իմ երեխաները շարունակում են մեր հայությունը։ Ինչպես է այսօրվա համերգի տպավորությունը։ Արտակարգ լավ, ես շատ ուրախ եմ եւ ես ամեն տարի է գալիս եմ, արդեն վերջի 7 տարին է եւ ես հպարտանում եմ, ուղղակի հպարտանում եմ եւ ուրախ եմ եւ շնորհակալ։ Ես ստուդիայի նախկին ծնողներից եմ եւ հպարտորեն ուզում եմ ասեմ, որ իմ տղան երկար տարիներ ապրել է Նաիրի ստուդիայում, մասնակցել է բազմաթիվ համերգների Ամերիկայում եւ Ամերիկայից դուրս, արժանացել է մրցանակների եւ ձեռք է բերել շատ լավ ընկերներ, որը կարծում եմ մեզ համար ծնողների համար նույնպես շատ կարեւոր գործոն է, քանի որ մենք գտնվում ենք օտար երկրում։ Տղաս հիմա չի ապրում, բայց մեր կապը ստուդիայի հետ շարունակվում է, որովհետև մենք կարծես մի հատ մեծ ընտանիքի նման մեծացանք այս ստուդիայում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր սիրելի պարուսուցներին, տիկին Ժաննային, տիկին Լուիզային եւ Լիլիին, որոնք հայ ընտանիքների կողքին կանգնած ջանք ու եռանդ չեն խնայում, որպեսզի մեր երեխաները հայ մեծանան։ Այսօրվա համերգային ծրագիրը ինչ տպավորություն թողեց։ Շատ լավ տպավորություն է թողել, հիմա կշարունակվի եւ կվայելենք հաջորդ երկրորդ մասը։ Ես ցանկանում եմ Հայաստանին խաղաղություն, մեր սիրելի զինվորներին, բարի վերադարձ դեպի տուն եւ կարծես այս համերգը մեկ անգամ եւս ապացուցում է Գևորգ ջան, ինչպես դու ասեցիր, որ հայը ապրում է, ապրել է եւ պիտի ապրի։ Նախ եւ առաջ շնորհավորում եմ Նաիրի Պարային ստուդիային, Միս Լիլիին, շատ հատուկ Երևանից եկել եմ այս առիթով, ուրախ առիթով, ընկերուհուս աղջիկն է ապարում, կազմակերպված է բարձր մակարդակով, շատ ուրախ եմ, որ եկա մասնակցեցի, ուրախ եմ նաեւ, որ աճ եմ նկատում այստեղ, օվկիանոսից այն կողմ։ Եթե համեմատենք Հայաստանի պարային խմբերը, պարարվեստը եւ այստեղ, ինչ տարբերություն եւ ինչ նմանություն։ Հայկական հոգին ամենտեղ նույնն է, այնպես որ այդ շունչը նկատվում է, ես կարծում եմ տարբերություն չկա, հայը մնում է հայ։ Ցանկանում եմ շնորհավորել մեր գեղեցիկ հմայիչ Միս Լիլիին այս գեղեցիկ օրվա արդիվ, վայելում ենք ամեն մի պարը իդեալական կատարումների համար, նրանց ընտանիքին, ցանկանում եմ, որ բեմերից անպակաս լինեն անսպառ ուժ, մեծ բեմեր եւ մեր երեխաներին շնորհակալ ենք շատ հայկական հոգով դաստիարակելու համար։
Միջնակապած մենապարեցի Լիանա Հովոսյանը և Գևորգ Կարապետյանը։ Այսօրվա երամակին համընթաց անձրովային օր մենապարում են Մերի Գալեբյանը, Նատալի Յավալյանը և Լիլի Դադևոսյանը։ Հրաշք է ավելի գույնով ներգրոց այս փոքրիկները եւս մեկ անգամ բարի երեկո սիրելի հանդիսատես։ Շնորհակալություն։ Քիչ առաջ սրահում որոշ ծնողների հետ հյուրերի հետ զրույցից պարզեցի, թե ոչ միայն երեխաներն են ոգևորության աղբյուր Miss Lily, Տիկին Լուիզայի, Տիկին Ժաննայի համար, այլ նաև ձեր մոտեցումը և ձեր գնահատականը։ Երբ որ կարողանում եք գնահատել, նշանակում է ներաշխարհի արժեքները լավն են, այդպես էլ մեր երեխաներն են։ Մեկը մյուսին հաջորդիվ գալիս են ու լրացնում են իրենց հոգու բացը։
Նրանք պետք է պատկերացնել մեծից փոքր, անկախ դրանից նրանք ապրում են 10 տարի թե 10 ամիս, նրանք պատրաստում են շատ լավ ու լարված են։ Նրանք պատրաստում են քննություն հանձնել ձեզ յուրաքանչյուր տարի, եւ այդ քննությունը անցնում է այնպես, ինչպես յուրաքանչյուրս անցել ենք ցանկացած պետական քննության, այդպիսի դողով։ Համես որ նրանց պետք է շատ ոգևորված ծափահարություններ եւ դրանք լիարժեք կերպով կմատուցեն ձեզ իրենց գեղեցիկ պարը։ Իսկ այժմ առաջարկում եմ վերադարձնել մեզ վերազգայինը, իսկ վերազգային պարը, շուրջ պարը, Սասնո պարը իր հնչեղությամբ, իր դոբյունով միշտ էլ եղել է յուրօրինակ։ Սասնապար եւ Սասնապարին համարժեք ծափահարություններ եթե կարելի է։
Նայիրի պարային ստուդիոյի ավակ սերնդը վետերանները։ Աշխարհի յուրաքանչյուր ազգ ունի իր պարարվեստը իր պատմության յուրօրինակությունը։ Եվրոպական, իսկ ավելի ճշգրիտ չեխական ժողովրդական պարկ։ Որքան ձեզ են մատուցում փոքրիկները։ Ինչպիսի հրաշքներ են նրանք, այդպիսի հրաշք է նրանց պարը։ Գնալով տարիքը փոքրացնում ենք, հաջորդ ավելի փոքրիկ խումբը ներկայացնում է նորութիկ գեղեցիկ կատարումը։ Չեմ լսում ծափերը։